3 տրանսպորտ հարցրեցին, 3-ն էլ ասեցին 100 դրամանոց ունեք, նստեք։ Որի մեջ որ սարքը կադրված իհարկե։ Եթե չունեք, չէ։ Եթե չունեք, չէ, պետք է 100 լինի, որ գցենք, ասում եմ վարորդը գումար չի վերցնում։ Ինձ թվում է երկար չի աշխատի այս փոփոխությունը։ Իմ կարծիքով այդպես է լինելու։ Որտեղ հիմա էլ 100 դրամանոցների դիֆիցիտ է առաջանալու։ Մարդիկ երեխեքի հետ կանգառում կանգնած են ու չեն թողում բարձրանաս տրանսպորտ։ Շատ վատ է լինելու ժողովրդի համար։ Ինչու՞։ Ոնց ինչու՞։ Ենթադրենք մենք կարող ենք, բայց երերը ինչ են անելու։ Լնայում եմ հիմա 100 դրամանոց ունեմ ոնց որ, ավելի խորը մտածելու էլ ինչ որ առանց նայքան մտածելու բան կա, որ սա մի հարց չի։ Այսօր ունեի, բայց վաղը չգիտեմ ոնց կգամ։ Իսկ ոնց եք գնահատում, լավ փոփոխություն է սա, թե ոչ այնքան անհարմարություններ է պատճառում արդյոք թե ոչ։ Ի՞նչ լավ փոփոխություն, մարդկա չունի, նստել ենք վեճա միջև ստեղ, քնում էլ նմեն մի բան ձն բան է, մողում։ Իսկ այսօր մարդիկ կային, որ չունեին 100 դրամ։ Հա, հա, ոչ չկային, շատ, այդ եմ ասում, նստել ենք այդ խոսակցունը միջև ստեղ, չկա, ես մի կերպ ճարեցի։ Հեռախոսով եմ վճարել, QR-ով, նորմալ, սովորաբար տենց է վճարում, բան չփոխվի։ Իսկ նկատել եք օրինակ մեծահասակներ բան դժվարանում են կամ այսօր ինչ որ 100 դրամանով չէին վերել անտեղյակ էին այդ մասով։ Ճիշտ ուսուս չեմ նկատել այսօր դա սպան։ Դե շատ չեմ օգտվում ես, ուղղակի կարողալ չլինի մոտս, է չէ կարող բան ասի։ Որտեղ դժվար են տալիս 100 դրամանոցները։ Դրա համար էլ հար բար չի է։ Ձեր մոտ այսօր ինչ եք պահում տրանսպորտի ծանոթ տվելու համար։ 100 դրամ եմ պահում, բայց չի նշանակում, որ մենակ ինձանով սահմանափակվում է։ Շատ վատ է լինելու։ Ինձ թվում է, որ չի շարունակվի սենց։ Որից կգան 5 արկին։ 5 արկ ավելի լավ է։ Իհարկե, իհարկե։ Ավելի լավ է։ Դուք նկատել եք տրանսպորտ ստելիս մեծահասակները։ Հա, խոսում են, արտահայտում են շատ բան։ Դրանով չեն բարեկարգում իրենք քաղաքը։ Այնա ես կայնած ապարատի մոտ կոֆե եմ խմում, ջայլը աղջիկը կտղա մարդի գալիս են, կոպեկը կծմեն, դուք չկա այլ մեջը։ Դա ուրիշ հարցերով զբաղվեն, այդքան հարցեր կա։ Մնացել է մենակ բանը, պետան են Ռիոյի մոտի կալոնք են քանդեն, որ մի օր տարակելու է սաղ վարվեն։ Մարդը իրա հեռախոսը չի կարում 50 գրամ գցի, զանգի իրան ստնեցքին, ասի ես իշտեղն եմ, 100 հատ մտնի ինձ, պլյուս արա, մինուս արա, կոպեկն էլ վերջում գցումա, թուղթ չկա մեջը։ Չո մնաց այդ մարդը դուսը։ Թո ոլոշ են հիմա, մենք ենք, հեռախոս ունենք, կարում ենք տեսելով անցնել։ Հիմա այն տարեցքինը կամ են հոպարը ո՞նց անեն։ Քո երթուղին են ծախում։ Ինչ ծանրաբեռնում, մա շոֆերին ո՞նց ծանրաբեռն է։ Հետեն, բայց շեղում են։ Բարոդի շեղում են։ Ինչի համար ավելոր ծախ ծամի։ Հեսա։ Բա այն էլ ավելոր։ Հեսա, նստածնողի տեղը էս նստած կանգնած էր։ Հաճրեմ, դու օգտվեք։ Ես շատ գոյ եմ, ես շատ լավ ձև եմ։ Ահա ավտոբուսի մեջ բան արեցի չանցավ։ Այսինքն որ QR-ն եք պահել էս։ Հա, այդ եմ պահել, որտե՞ղ շատ գիտեի որ պահեմ, մի հատ էս պահեցի չանցավ։ Հետո մի հատ տղա ասեց, հետևը պիտի լինի, չկա։ Այսինքն բռակ ասա։ Այստեղ պետքա լիներ, ձերը ջնջված է։ Ինչ անեմ հիմա ասա։ Քան հատ տվել, 10 հատ։ 10 հատի 1000 դրամ մոծեցի, 9 հատը դուրս եկա, մի հատն էլ կուլ տվեց։ Կիևյանի վրա մի հատ փոքր մթերային խանութ էր, այնտեղ ապարատ կար։